Յարի, արի մոտս։ Խաղ մի արա, վերջ տուր։ Կարող ես բռնել, դե արի։ Բռնեցի, հայ, սա քեզ։ Որդիակ իմ պեսա, դեր ես։ Անուն հոր և որդվո, և ոգվույն սրպո, Անուն ինչ ենք դնելու։ Չգիտեմ։ Պատկերացնում ես, հիմա նամեզ լսում եմ։ Չեմ պատկերացնում, որ հայր եմ դառնալու։ Սպում ես նրան, խաղում են։ Սանգը հնչեց, ներս անցեք։ Պատերազմի հետևանքով երկրի բնակչությունը խիստ շրջատվել է, իսկ ծնելիությունը նվազել։ Վիճակը շտկելու համար թագավորի հրամանով փակվեցին դեռևս ներսես մեծի օրոք բացված կուսանոցներն ու մենաստանները։ Կույսերին ամուսնանալու իրավունք տրվեց։ Կրակիր! Չտե, իրավորում ես, հոգնեք! Պապ թագավորի քաղաքականության նպատակը հայոց թագավորության վերականգնումն է։ Նրա հեղինակությունը մեծ էր հատկապես ժողովրդական զանգվածների շրջանում։ Ուստի բնավ պատահական չէ, որ ռոմեական պատմիչ Ամիանոսը նրան բնութագրում է որպես եռանդուն, խիզախ և խելոք իշխողի։ Վայ անտեր մնաց սենյակն ապականեց։ Ինչ ես լացում այկ ենք, ոչ եմ մերել, հետ եմ եկել։ Էլ քեզ չեմ թողնելու, լավ իմացիր, չեմ թողնելու։
քաշելու։ Լավ էլի մամ, մի քիչ հետո։ Մամա կանչում է։ Պի, պի, բա։ Հերիք է։ Տուն եկեք, շուտ։ Դեսա չէ։ Դե եկեք ասում եմ։ Տուն եկեք։ Տուն եկեք։ Տուն եկեք։ Ջուր։ Խմի։ Սիրտես չի հովանում։ Աչքդ ճամփին է դրանից է։ Կգան, կհասնեն, սիրտը տեղը կընկնի։ Oh, no.